Kristallayn hamovjur patmakan aghpyurits voro kisovchap bernazavtvatsi Azerbayjani kogmits lutsumi inchpes ek tesnum yes anzam mi khan ankam aselen vor miak lutsumi razmakan tsanaparne nakh Artsakhi hanapetutsyan bnakshtsyan ujeri mobilizatsnelu Voriceto, guce na eu, haia stani scamavora canerii, ajaccian și noi. Ies de memor, haia stani hana pe tuciună, izor cherov, ajaccie, poate azi. Motiv, Azerbaijan, hestnuman banerii, aspasum, urcuistate, sumec, haia stani mastacum. Bolo de chem, ies șeștu memor, Artsakhi hana pe tuciună, e te carogana, lira, vocta gortel, aini în uni, inchi miainac, un tunac, jarjahelu, Azerbaijan, canzaticineri. Այդ հնարավորությունը կա, կա մարտականոր ընտրամադրված բնակչություն, պարզապես պետք է արժանապատվություն ունեցող, ազգային արժանապատվության զգացում ունեցող ղեկավար լինի այնտեղ կազմակերպելու համար. Այսօր աշխարհը ցույց տվեց, որ ինքը թքած ունի դեմոկրատական արժեքների վրա, իր առջև տարածաշրջանի ամենադեմոկրատական երկիրը ենթարկվեց. Ադրբեջանական զարթիչների հարձակման, պլյուս թուրքեր, ավղանասցիներ եվ այլն, ու աշխարը լրեց, աշխարը փաստորեն հովանավորեց այդ հարձակումը, և այս պայմաններում մտածել, թե աշխարը ինչ պիտի մեր մասին մտածի, անձամբ ինձ համար դա զրո է աշխարի մտածողությունը, ես կարծում եմ պետք է մոբիլիզացնել հայության նախ և առաջ գիտական պոտենցիալը, հայությունը ունի այդ գիտական պոտենցիալը, ունենք մենք հնարավորությունը և այն ինչ, որ մենք կարողանանք օգտագործել, չպետք է հետ քաշվենք, ասենք, բա այս ինչ, ինչ կմտածեն, ինչ, ինչ կմտածեն։ Դուք ասում եք ռազմական ճանապարհով խնդրի լուծումը, բայց արդյոք Արցախի ժողովրդի կարծիքն է դա ամբողջությամբ թե ոչ։ Ես ուրեմն ասեմ, որ ես չեմ կարող Արցախի ժողովրդի անունից խոսել, որտեղ լիազորված չեմ այդ անունից խոսելու, ես կարամ խոսեմ այն շուշեցիների անունից, որոնք այստեղ ինձ լիազորել են իրենց անունից խոսելու, իրենց անունից կարամ ասեմ, որ բնակչությունը տրամադրված է մարտականորեն, որտեղ ուրիշ երկ չկա։ Դուք հասկանում եք, ինչքան կարելի ասենք ուրիշ մարդկանց տներում մնալ ու վարձ տալ, կամ ասենք առանց աշխատանքի մնալ, կամ մնալ առանց հայրենիքի պարզապես, ինչ է նշանակում ադրբեջանական անցակետ տեղադրել, ես պիտի գնամ իմ հայրենիք, ադրբեջանցուն թույլտվություն խնդրեմ, ասեմ, թույլտուր ես ուզում եմ գնալ իմ հայրենիք, ադրբեջանցինով որ նստել է իմ հայրենիքում, ինքը ընդամենը զավթի չէ և ինքը պետք է թողնի այդ տարածքը, դա իհարկե նաև ես միշտ էլ մեղադրել եմ և մեղադրում եմ, որ Արցախի իշխանությունները վճռականորեն չեն գործում, իրենք պետք է վճռական գործեն, չեղավ Ադրբեջանի զավթողական քաղաքականությունը դատապարտող որևէ